Կրիպտոտնտեսության են առաջին անգամ միանալիս շատ նոր հասկացություններ կան սովորելու։ Մենք մեր փորձից գիտենք, որ այն կարող է շատ շփոթեցնող լինել։ Այսօրվա դասին մենք կկենտրոնանանք կրիպտոարժույթի առավելությունների վրա, ցույց տալու համար, թե ինչու արժե ինչ-որ նոր եւ անծանոթ բան սովորելու համար մի քիչ անհարմարություն զգալ։ Դե, եթե պատրաստ եք, եկեք սկսենք։ Մեր երրորդ եւ չորրորդ դասերը կենտրոնանում են երկու ամենամեծ խնդիրների վրա, որը կրիպտոարժույթը լուծում է. վստահություն եւ թույլտվություն։ Այստեղից էլ կսկսենք խոսել կրիպտոարժույթի առավելությունների մասին։ Սովորաբար, երբ դուք վճարում եք կատարում, օգտագործելով ձեր կրեդիտային կամ դեբետային քարտը, պետք է վստահեք վաճառողին ձեր հաշվից վերցնել միայն այնքան գումար, որքան համաձայնվել եք։ Դուք նաև պետք է վստահեք նրանց ապահով պահել ձեր անձնական տվյալները, որոնք պահանջվում են այս գործարքի կատարման համար։ Կրիպտոարժույթը սա վերափոխում է։ Փոխարենը ուրիշին թույլ տալ ձեր հաշվից գումար վերցնել, դուք եք իրենց գումար տալիս։ Հետագայում նրանք չեն կարող ավելին վերցնել։ Գործնականում սա նշանակում է, որ կարիք չի լինի անհանգստանալ, թե ձեր հաշիվներից անազնիվ վաճառողները գումար կվերցնեն, իսկ հետագայում գործ ունենալ այնպիսի հետևանքների հետ, ինչպես կորցված գումարներ, սառեցված հաշիվներ կամ բանակցություններ բանկի հետ խարդախության կապակցությամբ։ Բացի այդ, կրիպտոարժույթից օգտվելիս վաճառողները երբեք չեն պահում ձեր զգայուն ֆինանսական տեղեկատվությունը, այնպես որ կարիք չի լինի անհանգստանալ, թե վաճառողներին հակերները կարող են կոտրել։ Հակերները չեն կարողանա ձեզանից որևէ բան գողանալ, քանի որ վաճառողը երբևէ իզորու չի եղել ձեր հաշվից գումար հանել։ Ստիպված չլինելով ձեր զգայուն տեղեկատվությունը վաճառողին վստահել, դուք ձեզ անձեռնմխելի եք դարձնում գողությունից եւ խարդախությունից։ Իհարկե, դա ենթադրում է, որ վաճառողը գործարքն ավարտին է հասցնում եւ ձեզ ուղարկում է խոստացած ապրանքները։ Կրիպտոարժույթը չունի գումարի հետ վերադարձ։ Ի տարբերություն կրեդիտ քարտերի, դուք չեք կարող չեղարկել վճարման գործարքը։ Սա շատ լավ է վաճառողների համար, ովքեր կախված ոլորտից մեծ գումարներ են կորցնում հափշտակող հաճախորդներից։ Այդուհանդերձ, չվերադարձող վճարման գործարքները կարող են խնդիրներ առաջացնել այն հաճախորդների համար, ովքեր խաբվում են անազնիվ վաճառողների կողմից։ Այս մտահոգությունը նվազեցնելու համար կրիպտոտնտեսության մեջ տարածված է, որ մի երրորդ կողմի պահատու ծառայություններ պահեն գումարը, մինչև ապացույց ներկայացվի, որ փաթեթը արակվել է։ Հեղինակային համակարգերի հետ միասին պահետուներն ավելի մեծ վստահություն են ներշնչում կրիպտո աշխարհում վաճառողների հետ գործ անելիս։ Մենք 4-րդ դասին մանրամասորեն քննարկեցինք առանձնահատուկ համակարգեր ունենալու առավելությունները։ Համառոտ հիշեցնեմ. ոչ ոք արգելված չէ մտնել կրիպտոտնտեսության մեջ։ Սա նշանակում է, որ կարող եք ցանկացած չափի գումար ուղարկել աշխարհում ցանկացած մեկին, անկախ նրանից, թե որտեղ եք ապրում դուք կամ ստացողը։ Ցանկանում եք գումար ուղարկել ձեր ընտանիքի անդամին, ով ապրում է մի այնպիսի երկրում, որտեղ կապիտալը խիստ վերահսկվում է, ինչպես Վենեզուելայում։ Խնդիր չկա,
իրենց դրամապանակին ուղարկեք դաշ և վստահ եղեք, որ նրանք կստանան։ Համեմատած ավանդական բանկային համակարգերի սահմանափակումների հետ, թե որքան և որտեղ կարող եք գումար ուղարկել, սա կրիպտոարժույթի մեծ առավելությունն է։ Գործարքի առանձնահատկությունները նաև ընդգծում են կրիպտոարժույթի երկու մեծ առավելությունները։ Դաշի պես թվային դրամական միջոցով գործարք կատարելը շատ էժան և շատ արագ է։ Western Union-ի պես փոխանցումների ծառայություններ օգտագործելը կարող է տևել մինչև 5 օր և արժենա ուղարկող գումարի միջին 5-ից 7% չափով։ Դաշի հետ գործարքը կտևի միջին 2.5 րոպե և կարժենա ընդամենը 0.1 ցենտ, կամ գործարքը կարող եք անմիջապես ուղարկել, եթե մուծեք մոտավորապես 1 ցենտ։ Այս գները տատանվում են և կարող են փոփոխված լինել այս տեսությունի ձայնագրությունից հետո։ Կրիպտոարժույթի օգտագործման մեկ այլ առավելությունը այն է, որ ցանցը երբեք չի փակվում։ Այն աշխատում է օրը 24 ժամ և տարին 365 օր։ Փոխարենը օգտագործելու ձեր գումարները բանկերի կամ դրամական փոխանցումների ծառայությունների ժամանակացուցակով կարող եք օգտագործել այն, երբ դուք եք ցանկանում։ Ահա և կրիպտոարժույթի օգտագործման որոշ շոշափելի առավելությունները։ Իհարկե, սա ամբողջական ցուցակը չէ, բայց հավանաբար գրավեց ձեր հետաքրքրությունը և հիմա դուք մտածում եք, իսկ ինչպես կարող եմ կրիպտոարժույթ ձեռք բերել։ Ի ուրախություն ձեզ, դա մեր հաջորդ դասի թեման է։ Այսօրվա ձեր տնային աշխատանքն է հավանել մեր Facebook-յան edge-ը և ձեր ընկերներին նույնպես հրավիրել հավանելու։ Մի փոքր ջանք գործադրել է երկար ճանապարհ կբացի կրիպտոարժույթի ապագային պատրաստվելիս։ Կրիպտոարժույթի մասին իմացող առաջներից մեկը լինելը կօգնի ձեզ պատրաստվել աշխատանքի ու բիզնեսի հնարավորություններին, որոնք բաց կթողնեն ուշացողները։ Եթե ձեզ դուր է գալիս մեր կատարած աշխատանքը, խնդրում ենք հաշվի առնել մեր դրամահավաքին աջակցելը կամ մեզ հովանավոր դառնալը։ Մենք ցանկանում ենք շնորհակալություն հայտնել այս կիսամյակի հովանավորին Children of Armenia Fund-ին հայկական կրիպտո դպրոցին աջակցելու համար։ Co-op-ը կրթությունը համարում է շարժիչ ուժ, որը կխթանի Հայաստանի գյուղերի երիտասարդության ներուժը։ Co-op-ի այսպիսի կրթական ծրագրերից մեկը Երևանում ամերիկյան դեսպանատան հետ համատեղ անգլերեն լեզվի մաչելիության միկրոկրթաթոշակային ծրագրի ուսուցանումն է։ Հուսով եմ հավանեցիք այսօրվա մեր դասը։ Առայժմ իմ սիրելի աշակերտներ, կտեսնվենք հաջորդ դասին։